Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Երևանում ավարտվեց Եվրոպական քաղաքական հանրության 8-րդ գագաթնաժողովը։ Փորձենք հասկանալ ինչ տվեց դա Հայաստանին եւ կարող է արդյոք այն ծառայել մեր շահերի համար։ Որոշում կոնկրետ կայացրեց կամ կարևոր որոշում չկայացրեց գագաթնաժողովի արդյունքում։ Չտվեց ամենից կարևոր հարցի պատասխանը՝ երբ է կանգ առնելու Ադրբեջանի կողմից Հայաստանի բռնազավթումը։ Եվրոպայի լուր հայացքի ներքո Ադրբեջանը աստիճանաբար իրականացնում է իր ծրագիրը Հայաստանը դարձնել արևմտյան Ադրբեջան։ Դա նավաճանություն է եվրոպացիների կողմից։ Նիստին մասնակցում էին նաև Ուկրաինայի եւ Մոլդովայի ղեկավարները։ Դա նշանակում է, որ Եվրոպական միությունը Հայաստանը ցանկանում է դարձնել գործիք կամ հերթական գործիք ընդդեմ Ռուսաստանի։ Այնինչ չհաջողվեց անել Վրաստանի պարագայում, փորձ է արվում անել Հայաստանի դեպքում։ Եվրոպական միությունը ձգտելու է Հայաստանը երկրորդ ճակատ դարձնել Ռուսաստանի համար։ Սա բոլորովին չի բխում մեր շահերից։ Բացի այդ, սրա արդյունքում Ռուսաստանը դադարեցնելու է նաև իր տնտեսական բոլոր կապերը Հայաստանի հետ։ Եվրոպացի չինովնիկների ծափահարությունները եւ գովեստի խոսքերը Փաշինյանի ասցեին լավ տեղ չեն տանում։ Հայաստանի ազգաբնակչությունը իր վրա է զգալու դրա բոլոր հետևանքները։ Ռուսաստանի կողմից բոլոր տնտեսական կապերի խզումը հանգեցնելու է նրան, որ մենք չենք ունենալու գազ, չեն լինելու դրամական փոխանցումներ, չի լինելու առևտուր եւ որ ամենակարևորն է, չի լինելու աշխատանք եւ աշխատատեղեր։ Սրանով շեշտակի բարձրանալու է աղքատության մակարդակը մեր երկրում։